Մարզական բարձրագույն վարպետության դպրոցի ծանրոշտուհիների մարզումներին հաճախ է հետևում Հայաստանի կանանց հավաքականի գլխավոր մարզիչ Արտաշես Ներսիսյանը։ Նա նոր է վերադարձել Կոլումբիայի մայրաքաղաք Բոգոտայից, որտեղ կայացած աշխարհի առաջնությունում այդպես էլ մեդալ չնվաճեցին հայ ծանրոշտուհիները։ Որպես հավաքականի գլխավոր մարզիչ Հայաստանի Հանրապետության, ես կարող եմ ասեմ, որ այս տարի մենք փակեցինք տարին ամփոփեցինք մեծահասակների աշխարհի առաջնությամբ, ճիշտ է, աղջիկները կանայք մեդալներ չունեցան, բայց ես ընկանում եմ քո իրենց արդյունքներից, որ յուրաքանչյուր մարզուհի բարելավեց իր իսկ բարձրացած կիլոգրամներ, այսինքն յուրաքանչյուրն արեցին իրենց համար ռեկորդային կիլոգրամներ։ Բնականաբար շատ քիչ էր մնացել, ընդամենը 2-3 վարգյան էր բաժանում Խուշուզյան Հռիփսիմեին բրոնզե մեդալից, բայց ավաղ չստացվեց այդ կրծքից հեռումը և չունեցանք այդ բրոնզե մեդալը։ Միջազգային կարգի սպորտի վարպետ մարզիչ Քրիստինե Պետրոսյանը շատ գոհ է իր սաների մրցելույթներից ու վստահ է, որ արդյունավետ կլինի նաև հաջորդ մրցաշրջանը։ Տարին ամփոփեց բավականին լավ մեր մարզադպրոցի համար, սպասելի էր արդյունքները, քանի որ ունեցանք Եվրոպայի պատանիների 2 չեմպիոն, 1 անհատական ձևով բրոնզե մեդալակիր, երիտասարդների բրոնզե մեդալակիր։ Հիմա նախապատրաստվում ենք Հայաստանի առաջնությանը, դրանից հետո մարտին տեղի է ունենալու պատանիների աշխարհի առաջնությանը, հուսամ որ 2 հոգի մեր սաներից կմասնակցեն և կուրախացնեն ձեզ։ 49 կիլոգրամ քաշային Ալեքսանդրա Գրիգորյանը փայլուն մրցաշրջան անցկացրեց։ Նա Եվրոպայի աղջիկների առաջնությունը պոկուն վարժությունում ցույց տալով 73 կիլոգրամ, իսկ հրում մրցաձևում 94 կիլոգրամ արդյունք սահմանեց Եվրոպայի ռեկորդ ու դարձավ չեմպիոնուհի։ Հոյեմ մարսունքների, սարսեն եմ Եվրոպայի պատարների չեմպիոն, հրում վարժությունում սահմանել եմ ռեկորդ 94 կիլոգրամով, պարտասում եմ մեծահասակների Եվրոպա, ուսամ կարողանամ մեծ նվաճումների հասնել։ Պարտքի տակ չմնաց նաև 81 կիլոգրամ քաշային Էմմա Պողոսյանը։ Նա Եվրոպայի աղջիկների առաջնությունում պոկու վարժության 91 կիլոգրամ և հրում վարժության 115 կիլոգրամ ցուցանիշներով կանգնեց հաղթողի պատվանդանին։ Միաժամանակ Եվրոպայի երիտասարդական առաջնությունում դարձավ բրոնզե մեդալակիր։ Շատ գոհ եմ արդյունքներիցս, մյուս տարի պատրաստվում եմ Եվրոպայի առաջնությանը, հետո պատանիների աշխարհի առաջնությանը, փորձելու եմ ամեն ինչ անել, որպեսզի լավ մեդալներով հետ գան։ Եվս մեկ ծանրորդուի դարձել է Եվրոպական երիտասարդական առաջնության բրոնզե մեդալակիր։ Այս մարզուին է 87 կիլոգրամ քաշային Մերի Թումասյանը։ Նա երկամարտում իր անվան դիմաց գրանցեց 205 կիլոգրամ արդյունք ու համոզված է, որ հաջորդ մրցաշրջանում կարող է բարելավել իր արդյունքը։ Այս տարի նվաճել եմ բրոնզե մեդալ երիտասարդների Եվրոպայի առաջնությունում, արդյունքներից գոհ եմ, մյուս տարի պատրաստվում եմ երիտասարդների Եվրոպայի առաջնությանը, ուզում եմ ոսկե մեդալ նվաճել։ Հավելենք, որ Էմմա Պողոսյանի անվան հետ կապված ևս մեկ առանձնատուկ փաստ է առկա։ 1 տարի առաջ Եվրոպայի 15 տարեկանների առաջնության հրում վարժությունում ցույց էր տվել 121 կիլոգրամ ցուցանիշ ու այդ ռեկորդը Եվրոպայում մինչև օրս անգերազանցելի է։ Սամվել Աղայանյան, Ռաֆայել Ավետիսյան, Նաիրա Մկրտչյան, այսօր